Եթե ինչ-որ մեկը նոր է սկսում իր կարիերան կամ ուզում է, չգիտեմ, բիզնես սկսի, գործից դուրս գա, հատկապես հիմա այս AI-ի արագ տարածման ու տեխնոլոգիական փոփոխությունների հետ կապված ինչ խորհուրդ կտաս, ինչի վրա իրանց ֆոկուսը դնեն, ինչ ուղղությամբ գնան, որ կարողանան, չգիտեմ, հարստություն ստեղծեն ու օգտակար պրոդուկտներ։ Ինչ որ բիզնես սկսել, եթե դու ամերիկացիք ասում insight, այսինքն շատ սպეციფიկ գիտելիք չունես, որ ուրիշը չունի, շատ դժվար է ինչ որ բան սկսել, որ մարդկանց պետք է կամ ինչ որ 100 հոգի արդեն չի սկսել։ Այսինքն պետք է այդից սկսել։ Ինչ առավելություն ունեմ կամ ինֆորմացիա գիտեմ, որի հիման վրա ես կարամ ինչ-որ բան սկսեմ։ Այդ կարող լինի աշխատանքային փորձից, օրինակ մի ընկերությունում եմ եղել, տեսել եմ, որ կլիենտները անընդհատ սենց բան են ուզում, բայց մեր ընկերությունը այդ բանը չի սարքում, ես հասկացել եմ, որ այդ մեծ է ու նաև փորձ ունեմ այդ սարքելու, որտեվ այդ ընկերությունում եղել եմ, ոնց որ այդ ուղղությամբ է պետք մտածել, այսինքն քո գիտելիքի ու այդ շուկայի ոնց որ ինչ-որ համընկնում լինի։ Ուղղակի սկսել խորհուրդ չէի տա առանց այդ իմանալու, որտեվ կարճաժամկետ չի լինելու ոչ մի բան, միշտ լինելու է երկարաժամկետ, կարող 10 տարի ընկերության հիմնադիրը իրական բացի աշխատավարձից ուրիշ ոչ մի բան չստանա։ Պետք է հասկանա, որ հիմնականում հիմնադիրները ավելի ցածր աշխատավարձ են ստանում, քան լիքը աշխատողներ։